Կոնկրետ խափանող միջոցը գրավող փոխարինելու ո՞նց է ձևակերպում, ուզում եք ճիշտ։ Մենք երկարացումը ընդհանրապես հիմնազուրկ ենք անում։ Մարմը կրչան գործի նյութերին ծանոթացել եք, ինչ հանգամանքներ է ձեր համար պարզ դարձել Մավել Գրիգորյանի օգտին, հա՞։ Ինչ որ ի սկզբանե պարզ էր, հիմա ավելի հիմնավոր, ավելի փաստերով ապացուցված։ Ինչ է։ Սոցիալական ցանցերով տարածված այդ ուժեղացված ինչ որ էքսպրեսիվ այս տիպի արտահայտությունները զինվորի սնունդ, յուրացում, վախենալու այս տիպի մի վարկապետի շկալը նման բան չկա։ Իսկ նրա դեմ ցուցմունքներ կան գործում կամ այլ ապացույցներ։ Իմ կարծիքով ոչ այդպիսի ապացույցներ կան, ոչ էլ ուղղակի ցուցմունքներ։ Իսկ գործի նյութերում ոչ Եվ այդ օպերատիվ հետախուզական աշխատանքները կատարվել են պաշաճ կերպով, իսկ հետագա մեկնաբանությունները ըստ պաշտպանական կողմի այլ մեկնաբանության կարիք ունեն և պետք է գնահատվեն դատարանի կողմից։ Մեր կարծիքով Մանվել Գրիգորյանի մեղադրանքը հիմնազուրկ է։ Պարոն Մկրտչյան, պաշտպանության նախարարությունը կամ Արցախի պաշտպանության բանակը նյութերում գտակ ինչ որ փաստաթուղթ, որ Մանվել Գրիգորյանին որևիցե նման բան չեմ գտել։ Պարոն Մկրտչյան, այսինքն դուք շարունակում եք պնդել, որ այդպես էլ չեն ապացուցում իրենք, թե ինչպես են այդ իրերը հայտնվել Մանվել Գրիգորյանի պատմությունում։